Շենգավիթի համայնքային ոստիկանները ձերբակալել են մի տղամարդու, որը կասկածվում է Հայրենի կինոթատրոնի մոտ վարչական շրջանի աշխատակիցների նկատմամբ խուլիգանություն կատարելու և նրանց հարվածներ հասցնելու համար, հայտնել է Ներքին գործերի նախարարության խոսնակ Նարեկ Սարգսյանը։ Ձեռնարկվում են միջոցառումներ խուլիգանության մասնակից երկու անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Ավելի վաղ Երևանի քաղաքապետի մամուլի քարտուղար Արտյոմ Կարապետյանը հայտնել էր, որ Շենգավիթում հարձակվել են թաղապետարանի աշխատակիցների վրա։ Նրա խոսքով աշխատակիցներից մեկը գլխի շրջանում վնասվածք է ստացել և տեղափոխվել հիվանդանոց։ Դեպքին անմիջապես արձագանքել է Երևանի ավագանու Մայր Հայաստան խմբակցության անդամ, Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորի թեկնածու Գևորգ Ստեփանյանը, որը Facebook-ի իր էջում նշել էր, որ ապամոնտաժել են իր պաստառը, նաև քանդել իր նախընտրական շտաբը։ Ըստ Ստեփանյանի, պաստառը Հայրենի կինոթատրոնի վրա փակցրել են սեփականատիրոջ թույլտվությամբ։